Արդի հասարակություններն ապրում են վերափոխման ժամանակաշրջանում։ Ինչով են զբաղվում գյուղացիները և ինչ ծգտումներ ունեն նրանք։ Ինչու է գյուղացին ցանկանում ապրել բնակարանում, իսկ քաղաքացին համացանցում։ Կկարողանա արդյոք պետությունը ճիշտ արձագանքել ժամանակակից մարտահրավերներին, որոնք են հայ հանրությանը կողմնորոշող ուղենիշները։ Հոգևոր և բարոյական անվտանգություն։ Ինչու չեն սիրում արցախցիները գիշերները փողոցում ծխող կապույտ մազերով աղջիկներին։ Որտեղ են ժամանակակից հասարակությունները պահպանում ազգային արժեքները։ Կշայի արդյոք հայ ժողովուրդը շախմատային այն պարտիան, որը սկսել է Մեսրոպ Մաշտոցը։ Ինչ են հուշում ես մեր ազգի մեծերը։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող։ Ռուսաստանի Դաշնությունը վերջերս շատ ուշագրավ մի հանգամանքի ականատես եղավ։ Երկու օրում մոտ 15 գյուղ այցելելով նկատեցի, որ ոչ մի տեղ ոչ մի կով չի երևում։ Հողի վրա աշխատող գյուղացի էլ չտեսա։ Եվ ընդհանրապես գրեթե ոչ մի բան, որ կհիշեցներ ինձ գտնվելուց վայրը։ Այն է ռուսական խոր գյուղ։ Մինչդեռ մարդիկ ապրում էին փայտաշեն տներում։ Անտառի մի մասը ազատել էին ծառերից, այդ կտրած ծառերով տուն սարքել ու բնակվել այնտեղ։ Բնությունն էլ շատ առատ է գտնվել նրանց հանդեպ։ Անտառներ, դաշտեր, գետեր ու լճեր։ Մի խոսքով, դրախտային պայմաններ հողագործի անասնապահի գյուղացու համար, բայց ոչ մի հողագործ և ոչ մի անասնապահ։ Հետո հիշեցի, որ նման տեսարան կարելի է Հայաստանում էլ հանդիպել, հատկապես այն գյուղերում, որոնք մոտ են քաղաքին։ Այդպիսի բնակավայրերում ապրող մարդիկ ոչ գյուղացի են, ոչ քաղաքացի, ոչ հողագործ են, ոչ էլ արհեստավոր։ Եվ դա խնդիր է, որ ունի շատ օբյեկտիվ պատճառներ։ Նրանցից ամենակարևորը թերևս մարդկանց ձգտումներն են։ Ինչ է ուզում այսօր Հայաստանի քաղաքացին, ինչ ձգտումներ ունի նա և որոնք են մեր համերկրացիների հիմնական նպատակները։ Իհարկե, հնչեցված հարցերը շատերին կարող են պարզունակ թվալ։ Իբրև հասկանալի չէ, որ ամեն մեկն իր բարեկեցիկ կյանք է ուզում, նորմալ աշխատանք, եկամուտ, առողջություն և այլն։ Այո, դա այդպես է, բայց արդյոք միայն հացիվ։ Իմ տեսակետից հարցը ավելի խորն է, քան կարող է թվալ առաջին հայացքից, որովհետև այո, նորմալ է, երբ գյուղացին ուզում է լավ ապրել, բայց նորմալ չէ, երբ որպես դրա հիմնական նախապայման հողագործությունը չի ընկալում։ Առավել ևս նորմալ չէ, երբ մարդը ընդհանրապես չի ուզում աշխատել, չի ձգտում դրան։ Որպես կանոն նման մարդիկ ունեն իրենց պատճառաբանությունը։ Աշխատանք չկա, ասում են, պետությունն է մեղավոր։ Դե։ Հայաստանում 1 միլիոնից ավելի մարդ համարվում է աշխատող, նրանցից շուրջ 600 000-ը վարձու աշխատողներ են։ 2017 թվականի աշխատաշուկայի տվյալներն ամբողջությամբ գնահատված չեն, իսկ արդեն հայտնի 2016 թվականի տվյալներով զբաղվածների կեսից ավելին, 50.5%-ը ներգրաված են ծառայությունների ոլորտում։ Ընդ որում նույն թվականին 2015-ի համեմատ ծառայությունների ոլորտի աշխատողների թիվը 2.9%-ով ավելացել է։ Երկրորդ տեղում գյուղատնտեսությունն է, որտեղ զբաղված է 490 000-ից ավելի մարդ։ Երրորդ ոլորտը, որ աշխատատեղ է ապահովում Հայաստանում, արդյունաբերությունն է։ Այստեղ նույն 2016-ի տվյալներով 120 000-ից ավելի մարդ է ընդգրկված։ Իսկ քարյակը եզրափակում է շինարարությունը, որն անգամ անկում գրանցած տարիներին շուրջ 37 000 աշխատատեղ է ապահովում։ 2016 թվականին տնտեսական արդյունքի վրա մեծ չափաբաժին է ունեցել ներքին առևտուրը՝ 35.8%։ Սա այն ոլորտն է, որը նաև մեծականակ աշխատատեղեր է ապահովում Հայաստանում։ Իսկ ծառայությունների ոլորտում հյուրանոցների հանրային սննդի, ռեստորանների ու սրճարանների աճն էլ հավելյալ աշխատատեղեր է ստեղծում։ Այն որ այս տնտեսություններում մենեջերների, մատուցողների, մաքրուհիների, ուղեկցողների անհրաժեշտություն կա, անցած տարի Հայաստան եկած տուրիստների թիվն էլ է հուշում։ 2017 թվականին այդ թիվը մոտեցել է 1.5 միլիոնին։ Ծառայությունների ոլորտի պահանջված մասնագիտություններից են ֆինանսիստները, հաշվապահները, ապահովագրության մասնագետները, ծրագրավորողները, մանկավարժները, բժիշկները, ինժեներները։ Աշխատաշուկայում պահանջված են հիմնականում բարձրագույն կրթություն ունեցող անձինք, թեպետ միջին մասնագիտական կրթություն ստացածների պահանջարկն էլ գնալով աճում է։ Նույն ծառայությունների ոլորտում, որտեղ կա բուժքույրերի, դեղագործների, խոհարարների, էլեկտրիկների և այլ մասնագիտությունների կարիք։ 2011-ից 15 թվականներին նախնական մասնագիտական կրթություն ունեցողների թվականակն աճել է, իսկ գործազուրկների ցանկում նույն ժամանակահատվածում 1.4%-ով պակասել է միջին մասնագիտական և թերի կրթություն ունեցողների տեսակարար կշիռը։ Հատկանշական է նաև աշխատողների պահանջված տարիքային ցենզը։ Այսպես, ազգային վիճակագրական ծառայության տվյալներով 2016 թվականին աշխատուժի առաջարկի 77%-ը կազմել են 30 և ավելի տարիք ունեցողները։ Մնացած 23%-ի պահանջարկը 19-ից 29 տարեկաներին է բաժին ընկնում։ Ընդ որում, տղամարդիկ շարունակում են պահանջված աշխատողներ լինել։ Այո, պետությունը չի կարող բոլոր քաղաքացիներին աշխատանքով ապահովել։ Ոչ մի պետություն դա չի կարողանալ։ Բայց նաև այնպես չէ, որ երկրում գործ չկա։ Կա, այն էլ որքան։
Ճամփորդեք Հայաստանում, տեսեք թե ինչքան անմշակ հող կա։ Տեսեք թե ինչքան կիսական չինություններ կան։ Աղտոտված տարածքներ, անուշադրության մատնված ռեսուրսներ, չիրացված հնարավորություններ, քանդված ճանապարհներ եւ այլն։ Որ կողմը նայի գործ է, գործն անող չկա։ Եվ սա արդեն բոլորին ուղված մեղադրանք է՝ գյուղացուն, քաղաքացուն, շինականին ու իշխանավորին։ Ամեն մեկս մեր մեղքը պետք է տեսնենք սրանում, որովհետեւ եթե ինքներս մեզ հետ անկեղծ լինենք, կտեսնենք, որ ուզում ենք այն, ինչը դեռ չենք վաստակել, ձգտում ենք նրան, ինչը երևույթ է մեր չէ։ Դրա համար էլ ամաչում ենք անել այն գործը, որը սազական չէ մերպես մեծություններին, չէ՞ որ մենք սովորական մահկանացու չենք։ Փրկում է այն, որ ոչ բոլորն են այդպես մտածում Հայաստանում։ Բարեբախտաբար մեր երկրում կան մարդիկ, ովքեր նմնվալու փոխարեն սեփական գործն են նախաձեռնում, ովքեր դեռ վստահ են, որ հողում դրված ծերմը պտուղ է տալու, իսկ այդ պտուղն էլ եկամուտ։ Մարդիկ, ովքեր ուրիշներին ծառայելը պատվից ցածր չեն համարում եւ ամբողջությամբ նվիրվում են գործին, երկրին ու հայրենիքին։ Տելեկաստեր դելյուքս տեսակի գիտար հայկական արտադրության Քլոքեր խմբի երաժիշտ Տիրայր Մխիթարյանը որոշեց իր ձեռքի գործիքը ինքնուրույն պատրաստել տեղական փայտով, գեղեցիկ տեսքով եւ հզոր ձայնով, հետո հոբին բիզնեսի վերածեց։ Պլյուս, որ էլեկտրոնիկան նշեցինք պայքարն է անում։ Էլեկտրակիթարի հնչյուններն ապահովող սարքն էլ հայկական է։ Մեկ այլ, որդանկարմիր ռոք խմբի երաշտի ձեռքի գործն է։ Որ ավելի սենց ագրեսիվ ցույց տա, ավելի բաց ցույց տա, միգուցե գաղտնիք բացահայտի հնչողության մեջ։ Երկու գործն էլ հաջողեցին հակառակ շատերի վատատեսական կանխատեսումների։ Բյուջետային հեռախոս, հա, սրա արժողությունը կլինի մոտավորապես $50։ Արմթաբն է հայկական արտադրության հեռախոսը, որը որակով չի զիջում հայտնի բրենդերին։ Հեռախոսից բացի պլանշետներ ու այլ հեռահաղորդակցության միջոցներ են արտադրում։ Սա մյուս հեռախոսն է, երկու կողմից ապակեցածք։ Pixart, SolarLearn, T-Mobile, Made in Armenia լուծումներ, որ օգտագործում են երկրի սահմաններից դուրս էլ։ Հայաստանն աշխարհին հայտնի է որպես տեղեկատվական տեխնոլոգիաներ արտադրող երկիր։ 10 տարի առաջ անհնարն այսօր իրականություն է։ Օրինակ Գյումրին ստեղծում է տեխնոլոգիական գործիքներ, որի սպառողը համաշխարհային բանկն է։ Անցած տարի տեղեկատվական եւ հեռահաղորդակցության տեխնոլոգիաների ոլորտի 281 նոր ընկերություն է բացվել Հայաստանում, բոլորն էլ խոստումնալից ապագայով, որ միտքը ապրանք կդառնա ու իր բաժինը կունենա համախառն ներքին արդյունքի մեջ։ Այս մեքենաներից ամեն 10-րդը կարող է GG տաքսի լինել։ Մի քանի տարի առաջ մեծ ծախսեր չպահանջող գործը լուրջ բիզնեսի վերածվեց։ Հաջողված փորձը ոգևորեց շատերին՝ ուղևորափոխադրման դաշտում ստեղծելով մրցակցություն։ Հիմա օնլայն տաքսիներ Երևանում էլի կան ու կամաց-կամաց ընդլայնում են աշխարհագրությունը։ Օրինակ GG կարելի է կանչել նաև Թբիլիսիում, ռուսական շուկա մտնելու հայտել ներկայացրել են։ Համաշխարհային բանկի անցած տարվա զեկույցի Doing Business-ի հրապարակած ցուցանիշների համաձայն Հայաստանը 190 երկրների շարքում 47-րդն է։ 2016 թվականի հետ համեմատած 2017-ին միավորներով Հայաստանը գործարարությամբ զբաղվելու դյուրինության տեսանկյունից առաջընթաց է գրանցել։ Իրավական դաշտի, հարկային ու մաքսային օրենքների բարեփոխումները հետագայում ավելի լավ ցուցանիշներ կբերեն Հայաստանին, ինչը կարող է հետաքրքիր լինել տեղական ու արտասահմանյան ընկերությունների համար։ Շատերիդ մոտ կարող է հարց առաջանալ, թե ինչու եմ հիմա այս ամենի մասին խոսում։ Ավելի շատերն են կպնդեն, թե անարդար մեղադրանքներ եմ հնչեցնում, բայց դա այդպես չէ։ Իրականում խոսքը հիմա ոչ թե աշխատել չաշխատելու մասին է, այլ նրա, որ մեր հասարակությունը փոխվում է, եւ շատ կարեւոր է, որ տրանսֆորմացիա այս փուլում մարդկանց համար ճիշտ ուղիներ մշակեն։ Դա բնական երևույթ է։ Պատմական ամեն ժամանակաշրջան իր մարտահրավերներն է բերում իր հետ, եւ այն փաստը, որ գյուղացին ցանկանում է բնակարանում ապրել, քաղաքացին համացանցում, իսկ երիտասարդների երազանքներն էլ աստված գիտի թե ինչ են, պետք է հուշի, որ մենք էլ հաղթահարելու մարտահրավերներ ունենք։ Ժամանակակից գլոբալիզացիան աշխարհը չափազանց փոքր դարձրեց։ Եթե նախկին գլոբալիզացիոն փորձերի դեպքում սեփական արժեքները, պատկերացումները, մշակույթը ապրելակերպը տարածելու համար նվաճողները ստիպված էին տարիներ ծախսել եւ դրա համար կտրել, նվաճել, անցնել իրենց հայտնի մոլորակի կեսը, մեր օրերում դրա համար ընդամենը մատի մեկ շարժում է հարկավոր, եւ դու արդեն քո պատկերացումներով հասանելի ես մոլորակի ցանկացած կետում։ Ժամանակակից գլոբալիզացիան աշխարհաքաղաքական գործընթացները եւ արժեքաբանական
պատկերացումները խտացրեց համակարգչի մոնիտորի շրջանակներում։ Իր բազմաթիվ դրական կողմերին զուգահեռ ժամանակակից գլոբալիզացիան նոր իրականություն բերեց նաև բազում բացասական երևույթներ։ Դրան շարքում թերևս գլխավորը նոր մարդու կերպարի ստեղծումն էր, որի գլխավոր բնորոշիչ գիծը դարձավ ծայրահեղականացված եսակենտրոնությունը։ Սրանով փաստորեն կտրվեց մարդու և հասարակության, մարդու և պետության, մարդու և համայնքի, մարդու և ընտանիքի, մարդու և աստծո հազարամյակներից չփոփոխվող կապը։ Սեփական եսը բարձրացվեց պաշտամունքի առարկայի մակարդակի։ Ժամանակակից մարդը իրեն սկսեց դիտարկել ոչ թե մեկ աշխարհ, որը գոյություն ունի ավելի մեծ հանրույթի շրջանակում, այլ մի միավոր, որն իր առանձին կյանքով ապրում է այլ միավորների կողքին, անհրաժեշտության դեպքում հարաբերակցվելով դրանց հետ։ Այս դիտանկյունից կտրուկ տրանսֆորմացիայի ենթարկվեց նաև հերոս երևույթի ֆենոմենը։ Հազարամյակներ շարունակ հերոսի գլխավոր առանձնահատկությունը բացառիկությունն էր, յուրահատուկ լինելը, և որ պակաս կարևոր չէ, հիմքը եզակիության գաղափարն էր, այսինքն նախկինում հերոսները շատ չէին, ավելին դրանց կարելի էր մատների վրա հաշվել, և հերոս դառնալու ճանապարհն էր բարդ և երկար, երբեմն տասնամյակներ, նոր աշխարհն ու աշխարակարգը հաշվի առնելով վերոնշյալ գեր եսակենտրոնությունը, հնարավորություն ընձեռեց յուրաքանչյուրին կարճ ժամանակում հաճախ առանց մեծ ճանկերի հավակնել դառնալու հերոս։ Նոր հերոսներին այլևս հարկավոր չէին տարիների քրտնաջան աշխատանք ինչ-որ ոլորտում հաջողություններով աշկի ընկնելու համար, անհրաժեշտ չէր ի ծնե օժտված լինելու ինչ-որ տաղանդով, անհրաժեշտ չէր նույնիսկ հասարակության համար ինչ-որ օգտակար բան անել, գլխավորը ամբիցիաներն են, մեծամասնության դեպքում չհիմնավորված։ Եվ եթե նախկինում հերոսի գլխավոր բնորոշիչներից էր նաև առաջին հերթին հասարակության համար օգտակար լինելը, նոր հերոսների թիրախը դարձավ սեփական եսը, հիմնական աշխատանքային գործիքը, համակարգիչը, կիսածիծաղաշարժ, խեղաթյուրված, իրականության հետ թվացյալ կապ ունեցող և սիրողական մակարդակի ստատուսներ ու դրանց տակ դրվող լայքերը նոր հերոսներին կեղծ հայտնիության և իրենց անձի կարևորության վստահություն ներշնչեցին։ Վիրտուալ հերոսները ձեռնոց նետեցին իրական հերոսներին, հասարակության աշկերում իրենց վիրտուալ գործողություններով ավելի կարևոր դառնալով իրական գործերից։ Ամեն դեպքում նոր հերոսները ամբողջությամբ չկարողացան լսնել դաշտը, պատճառն իրականում ավելի քան ակնհայտ է, արժեք չունեցող գործերը որքան արագ հայտնվում, նույնքան արագ էլ անհետանում են, ճիշտ նորորյա հերոսների նման։ Այս ամենին գումարվում է նաև առաջնահերթությունների խնդիրը։ Ինչն է մեզ համար ավելի կարևոր՝ տնտեսական բարեկեցությունը, թե անվտանգությունը, ժողովրդավարությունը, թե ազգային արժեքները, անձնական հարստությունը, թե սոցիալական հավասարությունը։ Ուշադրություն դարձեք, ես չեմ հակադրում բոլոր այս թվարկած երևույթները միմյանց, խոսքն ընդամենը առաջնահերթությունների մասին է։ 1918 թվականին, երբ ավարտվեց առաջին համաշխարհային պատերազմը, Եվրոպան ցնցված էր։ Այն ժամանակ նրանք հասկացան, որ դա նոր որակի պատերազմ է, որտեղ միմյանց դեմ կռվում են ոչ թե բանակները, ավելի ճիշտ ոչ միայն բանակները, այլև ժողովուրդները, ինքնաթիռները, հրթիռները, ռազմական նոր տեխնիկան ոչնչացրել էին ռազմաճակատ հասկացությունը, և Եվրոպան սկսեց մտածել միայն ու միայն անվտանգության մասին։ Մնացած բոլոր հարցերը ստորադասվեցին անվտանգությանը։ Երկրորդ աշխարհամարտից հետո դա ավելի ակներև դարձավ։ Արդյունքը այսօրվա Եվրոպան է։ Իսկ մենք որ ուղով պիտի ընթանանք մենք։ Հոգևոր և բարոյական անվտանգություն։ Ինչու չեն սիրում արցախցիները գիշերները փողոցում ծխող կապույտ մազերով աղջիկներին։ Որտեղ են ժամանակակից հասարակությունները պահպանում ազգային արժեքները։ Կշայի արդյոք հայ ժողովուրդը շախմատային այն պարտիան, որը սկսել է Մեսրոպ Մաշտոցը։ Ինչ են հուշում մեզ մեր ազգի մեծերը։ Պետության կարևորագույն գործառույթներից մեկը քաղաքացիների անվտանգության ապահովումն է։ Բոլորս ենք հասկանում, որ անվտանգությունը լայն հասկացություն է։ Ֆիզիկական անվտանգությունից զատ լինում է նաև տնտեսական, պարենային, հոգևոր, տեղեկատվական և այլ կարգի անվտանգություն։ Ու երբ պետությունները թերանում են դրանցից գոնե մեկի ապահովման գործում, տուժում են բոլոր ոլորտները։ Այսինքն չի կարող լինել մի դեպք, երբ օրինակ կրթական անվտանգությունը խաթարված լինի, բայց լավ գործի տնտեսական անվտանգությունը։ Այդպես պարզապես չի լինում։ Դրա համար կարևոր է, որպեսզի հայկական պետությունները ուշադրություն դարձնեն անվտանգության բոլոր բաղադրիչների վրա։ Ու երբ Արցախում ոստիկանության ներկայացուցիչները մոտենում են իրենց համար կասկածելի թվացող քաղաքացուն, փորձում պարզել նրա ինքնությունը, դա պետք է մեզ միայն ու միայն ուրախացնի։
Կապույտ մազերով, պիրսինգներով, տատուներով քաղաքացիություն ունեցող աշխարհի մարդ, այսպես է ինքն իրեն բնորոշել 19-ամյա Ասիա Խաչատրյանը, որի մասին լրատվամիջոցներից մեկում մարտի 26-ին հրապարակված հոդվածը շատ արագ թեժքննարկումների առարկա դարձավ համացանցի հայկական տիրույթում։ Աղջիկը կայքերից մեկին պատմել էր, որ 2018 թվականի սկզբից ապրել եւ աշխատել է Ստեփանակերտում։ Փետրվարի 1-ի ուշ երեկոյան զբոսնելիս իրեն ոստիկաններ են մոտեցել, պահանջել անձը հաստատող հաստատուղթ, ավելի ուշ նաև իր բնակարանն են ներխուժել եւ իրեն տարել ոստիկանական բաժանմունք։ Իր պատմելով այնտեղ նրան ապտակել են, հայհոյել, սպառնացել։ Երբ այսյան բացատրություն է պահանջել, ոստիկաններն ասել են, որ Ղարաբաղում կինը չպետք է փողոցում ծխի կամ մազերը կապույտ ներկի, իսկ օրենք թող Հայաստանում պահանջի։ Հարցազրույցում Ասիա Խաչատրյանն ասել էր, որ Ստեփանակերտում տեղի ունեցածի մասին տեղեկացրել է Արցախի մարդու իրավունքների պաշտպանին։ Աղջիկը նշել էր, որ Ռուբեն Մելիքյանը իբր փորձել է համոզել իրեն չբարձրաձայնել միջադեպի մասին և խնդիր է լուծել ներքին կարգով։ Եթե Ասիան ընդուներ պայմանը, օմբուդսմենը պետք է խոսեր ոստիկանների հետ և բացատրեր, որ Հայաստանից հյուրերի հետ այդպես վարվել չի կարելի։ Աղջիկը հրաժարվել էր։ Արցախի օմբուդսմենի գրասենյակը, սակայն, հերքել է նրա հայտարարությունները։ Ավելին, տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ Ռուբեն Մելիքյանը ինքը սեփական նախաձեռնությամբ միջադեպի վերաբերյալ քննարկման ընթացակարգ սկսելու որոշում է կայացրել։ Հարցում է ուղարկել Արցախի ոստիկանություն, պահանջելով ներկայացնել պարզաբանումներ Ասիա Խաչատրյանի պնդումների վերաբերյալ։ Եթե Ասիա Խաչատրյանի պնդումները համապատասխանում են իրականությանը, ապա Արցախի ոստիկանության տվյալ ծառայողների գործողություններն անընդունելի են և ենթակա են խիստ իրավական գնահատականի։ Միաժամանակ պարզաբանում ենք, որ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի հետ հեռախոսազրույցի բովանդակությունը տեսանյութում և լրատվական նյութում ներկայացված է ոչ ամբողջական և մասնակիորեն սխալ։ Իրականում Ռուբեն Մելիքյանը Ասիա Խաչատրյանին պարզաբանել է նշված իրավիճակում իրավական պաշտպանության արդյունավետ միջոցները, ավելին, հրախուսել է օգտվել դրանցից, իսկ քաղաքացին նշել է, որ իր պնդումները Արցախի օմբուդսմենի հաստատությանը կներկայացնի գրավոր, սակայն նշված փաստերով պաշտպանի գրասենյակը որևէ գրավոր բողոք չի ստացել։ Հաշվի առնելով, որ Արցախում մարդու հիմնարար իրավունքների երաշխավորումը եղել և մնում է Արցախի օմբուդսմենի գրասենյակի առաջնային առաքելությունը, հաստատությունը հետևողական է լինելու Ասիա Խաչատրյանի պնդումներին պատշաճ իրավական արձագանք ապահովելու հարցում և այդ ուղղությամբ ձեռնարկելու է օրենքով նախատեսված բոլոր միջոցները, իսկ միջադեպի բոլոր մանրամասները հիմա ուսումնասիրում են իրավապահները։ Արցախն այսօր շատ մարտահրավերների է դիմակայում, բայց արդի հասարակությունների հիմնական մարտահրավերն այնտեղ հաղթահարված է, ժողովրդը միասնական է։ Այնտեղ չկան նաղանդավորներ, չկան ապստամբներ, գեղձորակարգ ստեղծողներ, քաղաքական էժան դիվիդենդներ հավաքողներ և նմանատիպ այլ բաներ։ Պարզապես չկան, անշնորհքությունն էլ զսպված է, ամեն ինչ չափ ու ձև ունի։ Եվ երբ մարդիկ տեսնում են մի երևույթ, որը հարիր չէ իրենց արժեհամակարգին, մտածելակերպին, նրանք արձագանքում են, հաճախ կտրուկ, մեղադրելու է, չեմ կարծում։ Բայց այս ողջ պատմության մեջ դա չի երևի ամենակարևորը։ Ի նկատի ունեմ երկնագույն մազերով գիշերը փողոցում ծխող աղջկան։ Կարևորը թերևս այն է, թե ինչու է նա հայտնվել այնտեղ։ Կասեք, զբոսնում էր, իր իրավունքն է, դեմ չեմ։ Իսկ ինչու է այդ ամենի մասին հիմա խոսում, եթե դեպքը 2 ամիս առաջ է տեղի ունեցել։ Ինչու են որոշ լրատվամիջոցներ միանգամից ծաղրանկարներ պատրաստում, Արցախ, Հայաստանի Հանրապետություն գշտություններ մտցնում և այլն։ Կասեք, որ այդ ամենը պատահականություն է, հուսով եմ ոչ ոք այդքան միամիտ չէ։ Բայց նաև ասեմ, որ այս ամենում շատ մեծ դավադրություն նույնպես չեմ տեսնում։ Ընդամենը 1-2 նեղացած եվրոպացու մի այդքան էլ իրավապաշտպան կառույցի վրեժ։ Ուժեր, որոնք չեն կարող հանդուրժել Արցախի մարդու իրավունքների պաշտպանի ակտիվ գործունեությունը եվրոպական հարթակներում։ Նյութ են հավաքում Արցախի դեմ, որպեսզի հետագայում, երբ պարոն Մելիքյանը նորից բարձրաձայնի հայկական երկրորդ պետությունում ապրող մարդկանց իրավունքների մասին հարցեր, օրինակ Եվրոպայի խորհրդում, իրեն պատասխանեն, իսկ ձեր Արցախում ահա լավ չեն վերաբերվում կապույտ մազերով գիշերները փողոցում ծխող աղջիկներին։ Այս ահասարսուր կադրերը 2016 թվականի ապրիլին ադրբեջանական բանակի կողմից Արցախի քաղաքացիական բնակչության ու պաշտպանության բանակի զինվորների նկատմամբ իրականացված վայրագությունների ապացույցներն են։ Այս ամենի մասին ամբողջական, իրական ու միջազգային հանրությանը հասանելի լեզվով տեղեկատվության ներկայացումը Արցախի օմբուդսմանի գերխնդիրն էր, պատասխանատու և բարդ առաքելություն,
որ միջազգային օրեն չճանաչված պետության նորընտիր պաշտպանը պետք է իրականացներ միջազգային շփումների սահմանափակ հնարավորության պայմաններում։ Մեծ ցավալով մենք կարողացանք հրատարակում իրականացնել, ոչ թե անձամբ մենք, այլ մեր շատ գործընկերներ, որի մասին մենք տեղակել չենք, եւ դրա միջոցով մենք կարողացանք այս խնդիրը օրակարգային դարձնել շատ կարուսների համար։ Ապրիլյան քարորիայի օրերին ադրբեջանական կողմի դաժանությունների ու մարդու իրավունքների կոպտագույն խախտումների փաստերը ամփոփվեցին 2016-ի դեկտեմբերին Արցախի մարդու իրավունքների պաշտպանի պատրաստած զեկույցում։ Միբ Գրասենյակի հրապարակած փաստերի հիման վրա ընդդեմ ադրբեջանի մի հետ ներկայացված գործեր պատրաստվեցին, որոնք վերաբերում էին ադրբեջանի հսկողության տակ հայտնված անձանց նկատմամբ իրականացրած դաժանություններին ու քաղաքացիական բնակչության ռմբակոծության հետևանքներին։ Մեզ Արցախի քաղաքացիներիս համար շատ կարևոր է լսելի լինել Եվրոպայի եւ եվրոպացի գործընկերների համար։ Իմ ոլորտը մարդու իրավունքներն են, ես չեմ խոսի քաղաքականությունից։ Ես հիմա խոսելու եմ բացառապես մարդու իրավունքների տեսանկյունից, չճանաչված պետության մարդու իրավունքների տեսանկյունից, քանի որ նույնիսկ չճանաչված պետության քաղաքացիները չպետք է անտեսվեն, նրանք եւս ունեն իրավունքներ։ Արցախի օմբուդսմանն այս հայտարարությունն արեց 2017-ի փետրվարին Եվրախորհրդարանում։ Սա կարելի է ասել պատմական օր էր, առաջին դեպքը, երբ Արցախը ներկայացնող պաշտոնյան Եվրախորհրդարանում ասուլիսով հանդես եկավ։ Եվրախորհրդարանի պատգամավոր Ֆրանկ Էնգելի հետ միասին Ռուբեն Մելիքյանը ներկայացրեց 2016 թվականի ապրիլյան պատերազմի ընթացքում Ադրբեջանի կողմից իրականացված մարդու իրավունքների խախտումները։ մարտին Արցախի մարդու իրավունքների պաշտպանը Միացյալ Նահանգներում էր։ Այցը կազմակերպել էր ԱՄՆ Արևելյան ափի Հայդատի գրասենյակը։ Նյու Յորք, Բոստոն, Պրովիդենս, Վաշինգտոն 33 միջոցառում 7 հրապարակային ելույթ, հանդիպումներ կոնգրեսականների հետ։ Առանցքում կրկին ապրիլյան պատերազմի ընթացքում Ադրբեջանի զինված ուժերի կատարած վայրագություններն են։ Անվտանգությունը Արցախում շարունակում է մարդու իրավունքների ամենամեծ խնդիրը մնալ։ Ադրբեջանը շարունակում է կրակել Ադրբեջանի հարուցած խնդիրների շարքում նաև Արցախ մուտքի հետ կապված սահմանափակումներն են, հայտնի սև ցուցակները։ Ներարցախյան հարթությունում Արցախի համար կարևոր է օմբուդսմանի գրասենյակի կարողությունների զարգացումը, քաղաքասարակության հետ համագործակցության խորացումն ու քաղաքացիների իրազեկվածության մակարդակի բարձրացումը։ Պաշտպանի գրասենյակ ստացվող քաղաքացիների դիմումները Արցախի առանձնահատկություններով պայմանավորված հիմնականում զինվորական ծառայությանն ու սոցիալական ոլորտին են առնչվում։ Գիտեք ինչն է հուսադրում այս և նմանատիպ պատմություններում։ Այն վստահությունը, որ Ստեփանակերտի փողոցներում կարգ ու կանոն պահպանող ոստիկանը կապահովի նաև ողջ ժողովրդի հոգևոր և բարոյական անվտանգությունը։ Աշոտ Ջևանին դեռ 100 տարի առաջ էր երգում, որ ձախորդ օրերը կգան ու կերթան։ Իսկ բոլոր ժամանակների իմ ամենասիրելի բանաստեղծ Պարուհի Սևակը ավելացրել է. «Մենք պարտավոր ենք շահել շախմատային մեր այն խաղը, որը սկսել ենք ոչ թե մենք, այլ Մեսրոպ Մաշտոցը»։ Հասկանում եք ինչի մասին եմ խոսում։ Մաշտոցն ու Սևակն են մեր զինակից այս գործում։ Ուրեմն ամեն ինչ լավ կլինի, անհոգ եղեք։ Կհանդիպենք հաջորդ ուրբաթ։ Ցտեսություն։